315 միլիոն դրամ է ծախսվում այս մանկապարտեզի վրա։ Իրանք իրենց տները որ սարքում են, սենց են սարքում։ Ոչ մի դեպքում։ Դե ուրեմն կհայտնվեն սև ցուցակում մինչև ամսի 1-ի ժամանակ։ 2024 թվի հունիսի 30-ին պետք է հանձնվեր այս մանկապարտեզը։ Հիմի որ թիվն է։ 25 թվի հոկտեմբերի 13-ն է, բա ուր է մանկապարտեզը։ Ժամանակ աշխատանքը որպես այդպեսին, հա, ասում ենք ավարտված է, բայց թերությունները, օրինակ, գնանք պատագոնիկներ օրինակ էս, ոսկես դրսի։ Սրանք են ծուռ, մուռ, դզելու, ուղղելու եւ այլն։ Պատերը ուղիղ չի եղել։ Հիմա ուցիպլիցերները որ դրել են, այդ տաքացուցիչները, ինքը պատի հետ ոնց որ սենց գնում է։ Այստեղից էլ է երևում, էլի։ Հարթ չի։ Այս բաներ կա տեղադրելու առանձնացող։ Նախագծողն ասում է տեղադրեք կլինի, շինարարն ասում է չի լինի, այս էլ պիտի պատին հենված լինի, բայց տեղ չի տալի։ Հիմա այս պիտի ապամոնտաժ ենք, այս կողմ բերենք, որ տեղավորվի։ Մեծ խնդիրներ չեն, արագ լուծող են, բայց չկա ուրա շինարար։ Այլ ժամանակ մի 3, 4, 5 ամիս ոնց որ։ Ընդհանրապես գործ չէին արել։ Փոխանցեք պարոն Ղումաշյան, որ նոյեմբերի 1-ին հայտնվելու է ինքը սև ցուցակում։ Իրան 2 շաբաթ ժամանակ կա այս խնդիրները լրիվ վերացնի, այս մանկապարտեզը հանձնի ու վերջացնի։ Չէ, կհայտնվի սև ցուցակում եւ սև ցուցակն էլ նշանակում է, որ 5 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետությունում ոչ միտեղ էլ որևէ շինարարության մասնակցելու իրավունք չի ունենալու։ Հերիք այն, ինչքան համայնքի ղեկավարը գա այս մանկապարտեզ, նյարդեր ու ժամանակ ծախսի, հետ գնա կամ ես կամ։ Մենք ստեղ տեղ հսկող չենք, որ գանք շինարարության տեղ հսկում անենք։ Մենք պատվիրատու ենք։ Ստեղ ես էլ նայելու բանից թվում է չունեմ, պետք է դուրս գանք։ Ամեն ինչ ասել ենք արդեն։